Ես որքան փորձեցի լուրջ պահեմ ինձ, այսինքն չծիծաղեմ, բայց Անուշին հաջողեցել իր արտահայտությամբ Պուտինի վերահատություն այդ ասացված խոսքով, ուրեմն դա ասել եւ կարող է ասել մի մարդ, որ մենակ երևի թե ֆուրունկուլ է բացել, հա, դե դա ուրեմն դրա համար ուրեմն կարող է իրան թույլ տալ այդպիսի արտահայտություն։ Ես ուզում եմ նո առաջին խոսքս է, առաջին հերթին իմ խորին շնորհակալությունն ու երախտագիտությունը հայտնեմ Տիկին Կյուրեղյան ձեզ, հատկապես այդ կազմակերպչական աշխատանքների համար, մեր մյուս պատգամավորներին, Թագուհի Թովմասյանին, այո, ձեզ եւ մյուս բոլոր պատգամավորներին, որ իրենց գնահատում եմ իրենց ժամանակը եւ իրենք կարողացել են գալ եւ մասնակից լինել այս կարեւոր ուրեմն մեր հանդիպմանը։ Երկրորդ, երբ որ մենք կազմակերպում ենք այս հավաքներ, այսպես ասած լսումները, ես խոսում եմ մի մարդ, որ արդեն այդ փորձ ունեցել եմ ժամանակին հանդիսանալով կառավարության կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի անկախ փորձագետ, գլխավոր փորձագետ առողջապահության ոլորտի, եւ այստեղ պետք է ես ինքս ունեցել եմ բազմաթիվ հանդիպումներ եւ պետք է մենք ընտրենք մի ճանապարհ, որը արդյունավետ լինի, այսինքն խոցելի չլինի։ Հայաստանում գոյություն կան մոտավորապես 18,000-ից ավել բուժաշխատողներ, 8,000, 9,000-ից չափ մոտավորապես բժիշկներ, ավագ բուժաշխատողներ։ Դա ես թվեր ասում եմ ստատիստիկայից ելնելով եւ մնացածն էլ բուժաշխատողներ։ Հիմա եթե մենք այստեղ հաշվենք, այստեղ ընդամենը 10 հոգի բժիշկ ենք։ Հասկանում եք, ես իմ խոսքը սկսեցի շնորհակալությամբ եւ մոռացա շնորհակալությունս հայտնեմ ուղղակի Գևորգյանի, Գևորգ Գրիգորյանի բժիշկ նախաձեռնող խմբին, դե նախաձեռնող խմբից Գևորգ Գրիգորյանին մենք ճանաչում ենք արդեն 15 տարի քանի Գևորգ, թե ավել երևի, հա, արդեն այդ բանով խառնվածքով, բնավորությամբ եւ այլն, երեկ էլ ես նամակ եմ որ գրել, որ ուզում եմ գամ մասնակցել, ասեց, չէ, դու ես չեմ կարող քեզ տանել, որովհետեւ դու մեր խառնվածքին չես համապատասխանում։ Հիմա արդեն ուղիղ դեմքից, մի խառնվածքի եթե չես համապատասխանում, չեմ տանում, ես գնա քո ճանապարհը գտի, չէ, ես ճանապարհը կգտնեմ, եթե դռները փակի, լուսամուտով էի գալու, որովհետեւ դա էլ իմ խառնվածքի 30 տարի զբաղվում եմ կոռուպցիայի դրսևորումներով եւ ռիսկերով առողջապահության մեջ։ Հիմա իմ ասածի որպեսի բանան։ Պետք է լինի խոցելի տեղերը, թույլ խոցելի տեղեր չունենալու այսպիսի մի բան։ Եթե մենք նախարարին ասում ենք 10 բժիշկ ենք ներկա լինելու, հասարակական կազմակերպություններից երևի մի 15 հատ, ինքը միանգամից այդ տվյալը դնելու է 18,000 բուժաշխատողի մեջ 10 հոգով գնում եք առողջապահություն ներկայացնելու, մենք պիտի խոցելի տեղեր չունենանք։ Եվ սենց, ուղղակի թուղթը գցելու են մի կողմ։ Նույն ձևով էլ հասարակական կազմակերպությունների համար, երբ որ ասելու ենք այսքան հասարակական կազմակերպություն, գիտեք Հայաստանում քանի հասարակական կազմակերպություն կա։ Դուք ոնց եք այդքան բառով ներկայացնում, ասում եք դուք այսպես, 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 այսպես։ Ուրեմն մենք ունենք այստեղ այս առումով խոցելի տեղ կազմակերպչական առումով, որպեսզի ներկայացուցչական լինենք։ Մենք պիտի ասենք բաց ենք բոլորի առաջ, առաջին։ Այսինչ որ ովքեր ցանկանում են եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Եթե չեն ցանկանում, էդ էլ է մեր խոցելի տեղը դառնում, այսինքն մարդիկ գոհ են։ Ճիշտ է, դուք ասում եք Facebook-յան, սոցիալական էջերով տեսեք ինչքան են գրել։ Կասի այդ գրածները մի հատ թվարկեք քանիսն են, հա, տիկին Կյուրեղյան։ Հարցը հետեւյալն է։ Չանել չենք կարող, սենց նստել չենք կարող, որովհետեւ ողբերգական վիճակ է։ Բառի առանց խտացնելու գույները։ Որ նախարարը ինչ է ասում, ասում է, այսքան միլիարդ ծախսել ենք մինչև հիմա, այսքան, դա պիտի թվերից իրանք ամաչեն, ոչ թե պիտի հրապարակեն։ Այսինքն այդքան մարդ մինչև այս բանը անտեր ա եղել, այսպես ասած, չեն կարողացել բուժօգնության դիմել։ Այս վիճակն է եղել, բա 8 տարի իշխանության գլուխ եք։ Մենք հայեցակարգը մշակել ենք այն ժամանակ 18 թվականին։ Տվել ենք եւ իրենք ներկայ են, բա դուք այդքան ժամանակ հայեցակարգը տարեք, գցել եք մեր պատուհանի տակ, չեք ասել, եւ հիմա նոր բարձրացնում եք այդ, բա այսքան գումարով, այսքան բան, եւ հիմա նոր ասում եք այսքան գումար ենք հատկացրել։ Վերադառնանք դեպի մեր քննարկման։ Մեր քննարկման հետ կապված։ Ուրեմն հարցը այն է, որ մինչև անդրադառնալը այս մինչև ներդնումը առողջապահության համապարփակ այս ապահովագրության, պետք էր մեր մոտ կողմից այն ժամանակ մշակվել էր հստակ քայլերի եւ պարոն Գրիգորյանը, բժիշկ Գրիգորյանն էլ գիտի, որ առաջին քայլ, երկրորդ քայլ, չորս քայլ, որովհետեւ այդտեղ հսկա մենք համապարփանել ենք այն բոլոր խնդիրները եւ ռիսկերը։ Ես մի անգամ ձեր խմբագրություն այն ժամանակ եկա, Տիկին Թովմասյան, եւ ձեզ ցույց մի հատ բան, ոնց ես կան, այո, ասեցի, այսքան խնդիր անել ենք։ Այդ բոլորը չարած, այդ բոլորը չարած, մի օրում վերցնել ու սենց խփել, ասել, մենք անցնում ենք ապահովագրության, բա իհարկե հազար հատ ծակ պիտի բացվի, հազար հատ անցք պիտի բացվի, որոնք չգիտեն։ Ես ողջունում եմ ձեր ասածը, Տիկին Գասպարյան։ Այո, պետք է ոչ թե միակողմանի նայեն, հենց բժիշկների փողին կպան, այսպես ասած, միանգամից բոհեղա, վայ, ապահովագրության մեր փողի չափ, բա պացիենտ Պարոն Ավագյան, կներեք, ես ուզում եմ արդեն նախ պահանջել, որ բանի ամփոփեք միտքը, եւ երկրորդն էլ, պարոն Ավագյան, մենք այստեղ չենք հավաքվել, որովհետեւ ուղղակի հարց ենք քննարկում։ Մենք այստեղ եկել ենք կոնկրետ բժշկական հանրույթի կոնկրետ խմբի բարձրացած վերհանված հարցերը լսելու։ Հասկանում եք, մենք չենք ամբողջ բժշկական հանրույթի համար չենք ես մենք կոնկրետ հարց բարձրացնող կազմակերպությունների հարցերը լսելու մասին ենք այստեղ խոսում։ Եվ դուք ընդհանրապես համակարգը քննարկեք։ Մենք այս մեր քննարկման թեմայից դուրս է։ Կոնկրետ բժշկական հանրույթը կոնկրետ ներկայացուցիչներով կոնկրետ հարցեր է բարձրաձայնել եւ մենք ուզում ենք այդ հարցերը լսելի դարձնել։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան։ Հենց ապահովագրության հետ կապված հարցեր ենք ասում, բարձրացնում ենք, ճիշտ եմ հասկացել։ Այո, այստեղ բժիշկների աշխատավարձերի եւ ապահովագրության հետ կապված չի կարող մենակ առանձնացված բժիշկների աշխատավարձի հարց քննարկվել։ Ապահովագրության այս ներդրումը մի շարք բազմաթիվ հարցեր է իր մեջ պարունակում։ Եվ այդ բազմաթիվ հարցերից նաև պետք է անդրադառնալ պացիենտների շահերին վերաբերվող հարցերին, որ նրանք առնչվում են դրա հետ։ Եթե բարձրացված էր հարցը, եւ եթե պարոն Տիկին նախարարը, այս ինքն է, չի ասում, մենք մինչեւ այդ արել էինք, ուրեմն հատուկ մեթոդոլոգիայով գների որոշում, այսպես, այնպես, եթե այդ բոլորը արել էինք, արդյունքը սա էր, այսինքն մենք ունենք, ես հայտնի մի անեկդոտ հիշեցի, ասում եմ, մաթեմատիկան ինչ է, Հարցը ո՞րն է, պարոն Ավագյան, հարցերի շրջանն է, կներեք ուղղակի, ուղղակի հարցը հնչեցրեք, որովհետև Ուրեմն հարցը հետևյալն է, առանց մի շարք քայլեր կատարելու հափշտակ ձևով ապահովագրության այն մեթոդոլոգիան, որ մտցված է, դա չի արդարացնելու իրան եւ վերջիվերջո մենք գալու ենք հակասության։ Եւ առանց նախարարության ներկայացուցիչների այստեղ, որոնց մենք ունենանք հարց տալու, եթե նրանք չեն եկել, մենք մեզանով քննարկել ենք, գիտենք այդ խնդիրների մասին։ Դե կներեք, իրենք չեն եկել, մենք բարձրաձայնում ենք եթերով մեր հարցերը, միգուցե լսեն այս հարցերը եւ փորձեն հասկանալ։ Այն, որ իրենք չեն եկել, դրա պատասխանատվությունը մեր վրա չի եւ մենք չենք կարող բացատրել։ Ես էս ասեցի, իրենք, ես իմ ենթակարծիքն ասեցի, ինչու չեն եկել, բայց փաստացիորեն իրենք չեն եկել։ Այնպես որ Ես նորից մի անգամ մենք իրենց չեկողների վերաբերվող հարցերը չենք կարող այսպես Տիկին Գրիգորյան, մի անգամ եւս ասեմ այն, ինչ որ հենց սկսեցի իմ ելույթը, խորին շնորհակալությունս, որ դուք ջանք ու եռանդը ձեր չեք ներել, արել եք, եւ կազմակերպչական այս բոլորը ներկայացրել եք, բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ պետք է ամեն ինչ էլի անել բարդ քայլեր, ես չգիտեմ, չեմ պատկերացնում ինչ կարելի, բայց որպեսզի լսելի դառնա իրենց։ Եթե իրանք ինչ ասենք, չասենք, իրենք պետք է չլսեն, այսինքն ինչ, սա ինչ, ինչ որ մի բան պետք է մտածենք այս առումով։ Պարոն Ավագյան, ձեզ մի փոքր արձագանքեմ եւ այս թեման երևի թե փակենք։ Նախ շատ մի հատ տհաճ ձևակերպում նկատեցի ձեր խոսքի մեջ, որ բժիշկների գրպանին կպել են, ինչ որ ակտիվացել են, շատ դուրս չեկավ։ Շատ նման էր, ի դեպ ասեմ, այսօրվա ֆեյսբուքյան մանիպուլյացիաներին, ինչը որ ճիշտ ճշմարտությանը չի համապատասխանում։ Ինչ վերաբերվում է բուժաշխատողի աշխատավարձին, ապա ասեմ, որ այո, ես պնդում եմ եւ վերահաստատում եմ, որ բուժաշխատողը պետք է արժանապատիվ վարձատրվի, որպեսզի արժանապատիվ եւ որակյալ բուժօգնություն մատուցի։ Եթե ցանկություն ունեք քննարկելու նաև պացիենտների իրավունքների, պացիենտների շահերի հարցը, ապա մեծ սիրով կազմեք նախագիծը, կազմակերպեք քննարկում։ Բժշկի ձայն նախաձեռնությունը որևէ պարագայում չի մերժում պացիենտների իրավունքների թե քննարկումը, թե բարձրաձայնումը, բայց խնդրում եմ հաջորդ անգամ նախաձեռնությամբ դուք հանդես եկեք եւ օրակարգը դուք ձևավորեք, մենք էլ գանք, նստենք, լսենք, թե ինչպես ենք քննարկում պացիենտների իրավունքները։ Այսօր մենք այս օրակարգով դիմում ենք ներկայացրել բուժաշխատողների վարձատրության հետ կապված։ Շնորհակալ ենք մեզ արձագանքող պատգամավորներին, ներկա գտնվող պատգամավորներին եւ խնդրում եմ եկեք ավելի կառուցողական հուն գանք, եթե մեզ բանախոսներից ուղղված հարցեր կան, ոչ թե մեկնաբանություններ, խնդրեմ տվեք, սիրով կսպասենք։